Իրական դատավարության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելուն եւ բուն խնդիրը վերաբերում է ընթերակաների ինստիտուտին։ Ինստիտուտը որ արդեն 4 դար է ինչ քրեական դատավարությունում գործում է, նպատակն է ավելի ապացույցների, այսպես ասենք, հավաստի լինելը, հաստատելը, սակայն վերջին դարաշրջանի ընթացքում արդեն սկսել են փոփոխություններ կատարվել այդ ինստիտուտում, որոշ երկրների սպար վերացրել են, որոշ երկրներ կտրուկ սահմանափակել են եւ դա բնական է։ Նախ եւ առաջ մի կողմից տեխնիկական միջոցներ են եկել փոխարինելու ընթերակաների ներկայությունը, մյուս կողմից կան որոշակի գործողություններ, որոնց պարագայում ընթերակաների ներկա գտնվելը վտանգ է հենց իրենց կյանքի կամ առողջության համար, սկսած նրանից, որ մարտական դիրքերում կարող է քնչական գործողություն իրականացվել եւ այնտեղ ընթերակա բերելը իսկապես վտանգում է իրենց կյանքը, վերջացած նրանով, որ ենթադրենք արտաշիրման ժամանակ կամ դիահերձման ժամանակ ընթերակաների ներկայությունը ևս վտանգավոր կարող է լինել իրենց առողջության համար։ Այդ իսկ պատճառով մշակվել է մի նախագիծ, որով մենք քայլ ենք կատարում դեպի ընթերակաների ինստիտուտի կիրառման սահմանափակումը։ Ընդհանուր առմամբ կարելի է բաժանել խնդիրը 4 մասի։ Առաջինը դրանք քնչական գործողություններն են, որոնց պարագայում պետք է լինի կամ ընթերակա, կամ պետք է լինի տեսանկարահանում, ընդ որում սահմանում ենք նաև, պետք է սահմանվի նաև տեսանկարահանման կարգը, ինչ ձևով այն իրականացվում, ինչ պետք է տեղի ունենա, եթե տեխնիկական պատճառով ընդհատում տեղի ունեցավ եւ այլն։ Երկրորդ խումբ քնչական գործողությունները, դրանք այն գործողություններն են, որոնց ընթացքը միմիայն տեսանկարահանվում է։ Ընթերակայի մասնակցությունը տվյալ պարագայում անթույլատրել է։ Երրորդը դա քնչական գործողություններն, որոնց մասնակցում են գործի երկով չշահագրգռված մասնագետները կամ փորձագետները, իրականում նմուշ են վերցնում եւ այլն։ Եվ չորրորդ խումբը դա այն քնչական գործողություններն են, որոնց ընթերակա չի մասնակցում կամ դրանց ընթացքը ոչ տեսաձայնագրում է, ոչ կիրառվում է ընթերակայի մասնակցություն։ Դրանք այն դեպքերն են, երբ փաստաթղթերը կամ առարկաները կցվում են քրեական գործին եւ կարող են յուրաքանչյուր դեպքում վարույթն իրականացնող մարմնի կողմից հետազոտվել։ Նաեւ սահմանափակում ենք, թե ովքեր չեն կարող լինել ընթերակա, մասնավորապես խոսքը վերաբերում է հենց նախաքննության մարմինների ներկայացուցիչներին եւ այլն, ինչպես նաեւ սահմանափակում ենք, թե ինչ պարբերականությամբ մարդ, որևէ մարդ կարող է լինել ընթերակա, որ դա չի կարող տեղի ունենալ, ենթադրենք, պարբերաբար, հա, այսպես կոչված պրոֆեսիոնալ ընթերակաները, որովհետև դրանք արժեզերկում են բուն ինստիտուտը։ Սա է այս առաջարկության գոնեությունը։ Հարցեր, առարկություն Զեկոսողին։ Շնորհակալություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Երկրորդ հարցը դա մի խումբ հեկայք, 6-րդ հարցը օրակարգային, դա մի խումբ պատգամավորների օրենսդրական նախաձեռնություն է, որով փորձում են կարգավորել տեսանկարահանող կամ լուսանկարահանող սարքերի միջոցով հայտնաբերված ճանապարհային երթևեկության կանոնների խախտման դեպքում վարչական վարույթի առանձնահատկությունները, երբ խոսքը վերաբերում է վարձակալությամբ տրված ավտոմեքենաներին, պետք է նշեմ, որ նույն հարցը կարգավորված է նաև վարչական իրավախախտումների մասին նոր օրենսգրքում, եւ առաջարկում ենք ուղղակի ձեռնպահ մնալ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ օրերս ազգային ժողովում ներկայացնելու ենք նոր օրենսգրքի նախագիծը, բայց ընդհանուր առմամբ մենք ընդունում ենք այդ մոտեցումը, որ ներկայացնում են պատգամավորները։ Այսինքն դա օրենքի նախագծով կարգավորվում է։ Այո։ Հարցեր, առարկություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցը դա օրակարգի 26-րդ հարցն է, դարձյալ մի խումբ պատգամավորներ ներկայացրել են առաջարկություն, խնդիրը վերաբերում է նրան, որ մենք քաղաքացիական օրենսգրքում փոփոխություն կատարելով նախկինում նախատեսել էինք, որ իրավաբանական անձանց միությունները պետք է վերակազմակերպվեն եւ դառնան հասարակական կազմակերպություններ, առաջարկություն կա հեշտացնելու գործընթացը եւ նախատեսել, որ ուրեմն պետական որ փոխանցման ակտը անհրաժեշտ չէ կազմել, մենք ընդհանրապես առաջարկում ենք մեկ փոփոխություն, որ վերագրանցման համար պետական գրանցման ավելի ճիշտ նպատակով, երբ իրավաբանական անձանց միությունը դառնում է հասարակական կազմակերպություն, փոխանցման ակտը պետք չէ ներկայացնել։ Ներքին իրենց հաշվապահության առմամբ թողանեն ինչ համարում են նպատակահարմար, ուղղակի այդ ակտը չենք պահանջելու վերագրանցման պարագայում։ Հարցեր